в совместном заявлении подтверждается неизменность переговорных процессов и формата. Հաստատում, որը շաբաթ օրը համաձայնեցվեց Մոսկվայում, հստակ նշված է Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման ձևաչափի անփոխարինելիության մասին. ԵԱՀԿ-ում շատ անդամ երկրներ կան, բայց այդ հարցի կարգավորմամբ զբաղվելու լիազորությունները պատվիրակվել են նրանցից 3-ին՝ Ռուսաստանի Դաշնությանը, Ֆրանսիային և Ամերիկայի Միացյալ Նահանգներին, և վերջին օրերին հնչած բոլոր հայտարարությունները եղել են 3 երկրների անունից։ Подчеркивали приверженность. Երբ խոսում ենք ձևաչափի անփոխարինելիության մասին, մենք հավատարմություն ենք հայտնում այն սկզբունքներին, որոնք մշակվել են համանախագահների մասնակցությամբ։ Связывался с министром иностранных дел Турции Мевлютом Чавушоглу. Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուն ինձ հետ հեռախոսազրույցում հաստատել է, որ աջակցում է այդ ջանքերին։ В воскресенье мы в очередной раз провели телефонный разговор, в ходе которого поддержка московского документа была подтверждена. Поддержка նիշնու ֆորմատով վերջին հայկական կողմն աջակցում է գործող ձևաչափին, ընդգծելով, որ դա խաղաղ կարգավորման միակ ձևաչափն է, որը երբևէ հայկական կողմի համար կասկած չի հարուցել։ Մենք կշարունակենք աշխատել այդ ձևաչափով։ Այնինչ կատարվում է Արցախում, լուրջ ազդեցություն ունի մեր աշխատանքի վրա։ Մեր դիրքորոշումը շարունակում է մնալ խաղաղ կարգավորումը, բայց Ադրբեջանն ընտրել է ուժի միջոցով հարցի լուծումը և ժխտում է խաղաղ կարգավորումը։ Потому что наша позиция была и остается одной. Нет альтернативы мирному урегулированию. Թուրքիայի ակտիվ մասնակցությունը ռազմաճակատում դրսևորվում է ահաբեկիչների ներկայությամբ մեր տարածաշրջանում, որը որևէ կերպ չի կարող ողջունվել. Такой метод отвергался и будет отвергаться очень резко.